մի երկ, որը անչափ սիրված է համալսարանականների կողմից, որը յուրաքանչյուր ակտիվ համալսարանականի շուրթերին է եւ որը ցանկացած ուղևորության շրջագայության ընթացքում ցանկացած համալսարանական երկում է սրտի մեծ տրոփյունով եւ այդ տրոփյունը առավել ուշ գնանում է, երբ համալսարանականները տարին երկու անգամ Արցախում ծառատունկի եւ համերգների են մասնակցում։ Կարծում եմ բոլորս էլ գլխի ընկանք, որ խոսքը Գետաշեն երկի մասին է։ Բոլորս միասին երգում ենք Գետաշեն։